ֆիզիկական եւ հոգեկան առողջության հիմքում բժշկական գրագիտությունն է։ Ես առողջ եմ, երբ տեղեկացված եմ։ Ողջույն, հարգելի ուղդիրներ, հանրային ռադիոյի եթերում ենք, ես առողջ եմ հաղորդման հերթական թողարկումն է եւ մոտակա 30 րոպեների ընթացքում ձեզ հետ կլինեմ ինչպես միշտ ես, Լուսի Քոչարյանը։ Հիշեցնեմ, որ մեզ միանում եք յուրաքանչյուր չորեքշաբթի եւ ուրբաթօրերին ժամը 11:15-ից եւ տեղեկանում առողջապահական, բժշկական եւ հոգեբանական ամենահետաքրքիր, ամենակիրառելի եւ ակտուալ թեմաներին։ Նաեւ թվում այն բոլոր տարբերակները, որով կարող եք մեզ լսել, եթե այս պահին ձեզ ավանդական ռադիոընթունի չհարմար չէ, դրանք են armradio.am կայքի օնլայն ռեժիմը, iOS եւ Android հավելվածները, կաբելային հեռուստատեսությունը եւ soundcloud.com հարթակում կտեղադրվեն ձայնագրությունները։ Այնտեղ պետք է հայատար հավաքեք «ես առողջ եմ» բառերը, նշեք ամսա, թիվը կամ հյուրի անուն, ազգանունը եւ ձայնագրությունը կհայտնվի ձեր առաջ։ Վերջապես ներկայացնեմ այսօրվա հյուրին՝ հոգեբան, հոգեթերապևտ Արման Բեգոյան։ Ողջույն, Արման։ Ողջույն։ Շատ շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Ես էլ շնորհակալ։ Մենք այսօր որոշել ենք խոսել տագնապ հասկացության մասին, դրա դասակարգման, դրա տեսակների եւ իհարկե հաղթարման տարբերակների, բայց մինչ այս թեմային անցնելը նախ ձեզ ներկայացնելուց երևի թե սկսեմ, դուք ասացիք, որ հոգեբան, հոգեթերապևտ եք։ Հոգեբան եւ հոգեթերապևտ։ Եվ հոգեթերապևտ, այո։ Տարբերությունները կամ ընդհանրությունները մի քիչ ոչ մասնագետների համար այդքան էլ հասկանալի չեն, եւ կխնդրեի ներկայացնել օրինակ հոգեթերապևտ ինչ է նշանակում եւ հոգեբան ինչ է նշանակում, որ ավելի պարզ լինի։ Ամբողջ հարցը նրանում է, որ այդ հասկացությունների պարզաբանման կամ բացահայտման համար շատ կարեւոր է կոնկրետ երկիրը։ Այսինքն ամեն երկրում տարբեր, հա, որտեղ էստեղ ունես դրական պահեր էլ կան, բայց եթե նենց ընդհանուր մենք փորձենք նայել, ինչ որ ընդհանրություններ վերել կամ գոնը հիմնվել անգլոսաքսոնական համակարգի վրա կրթության գիտության մասնագիտությունների կազմակերպման, ապա հոգեկան առողջության ոլորտում 3 հիմնական մասնագիտություն կա, դա հոգեբանի մասնագիտությունն է, հոգեբուժի եւ նյարդաբանի, իսկ հոգեթերապևտը դա հետ դիպլոմային հետագա կրթությունն է, որը կարող են ստանալ թե հոգեբանը, թե հոգեբուժի եւ թե նյարդաբանը։ Այս առումով մեր մի փոքր այլ է, որովհետեւ պաշտոնապես հոգեթերապևտ կոչվել կարծեմ կարող են միայն համապատասխան կլին արդինատուր անցած բժիշկները։ Այսինքն սա մցված է բժշկական համալսարանում։ Հա, մեր երկրում դեռևս այդպես է, բայց ամբողջ աշխարհում սովորաբար են զարգացած առողջապահական համակարգով երկրներում դա հենց հոգեկան առողջության ոլորտի մասնագետների համար հետ դիպլոմային լրացուցիչ կրթություն է ընդհանրում, որի մեջ մտնում է եւ հոգեբանը, մասնավորապես կլինիկական հոգեբանները կամ կոնսուլտատիվ հոգեբանները։ Բայց դուք Հայաստանում չեք ստացել, այնպես չէ, այդ վերապատրաստում կոչված, եթե այսպես պայմանականորեն անվանենք, այլ արտասահմանում եք ապահովել սա։ Հա, ես հոգեթերապևտի եվրոպական վկայական ունեմ, որը ամբողջ Եվրոպայի տարածքում գործող փաստաթուղթ է, ու հիմնականում բոլոր երկրներում նույն ստանդարտները կան, որոշակի ժամանակ անձնական թերապիայի, որոշակի ժամանակ ստաժի, որոշակի ժամանակ խմբային սուպերվիզիայի, հա, սուպերվիզորի ոնց որ վերահսկողության տեղալը ցածել, հա, այդ աշխատանքի ժամեր, հա, դա բավական երկար գործընթաց է, հատկապես այն երկրների մասնագետների համար, ովքեր անմիջականորեն ֆորմալ հոգեթերապևտիկ կրթությանը կրթություն ստանալու հնարավորություն ունեմ, ոնց որ Հայաստանում։ Արման, ինչ է անում հոգեթերապևտը, որ չի անում հոգեբանը։ Ուզում եմ հասկանալ, ինչ լրացուցիչ ֆունկցիաների միգուցե գործիքակազմի արկայություն կա կամ ինչ է ենթադրում իրենից այդ վերապատրաստումը։ Գիտեք, պետք է նախ հասկանանք, ինչ իրավունք ունի։ Ահա, դա նախ իրավունքների հետ կապված է եւս կախված է երկրից։ Էլի։ Էլի կախված է երկրից։ Երկրից կախված ամեն ինչ փոխվում։ Ահա, ու մի փոքր մեր հետ խորթային շրջանի կամ խորթային շրջանի պատկերացումներն ուրիշ են հոգեթերապևտի մասին, ավելի շատ մենք պատկերացնում ենք բժշկի, որ դեղեր է նաեւ նշանակում, բայց հոգեթերապևտը ծվում է ավելի շատ հոգեբուժի։ Ահա, որտեվ այդպես եղել է, որտեվ այդպես եղել է գործնական հոգեբանությունը, հոգեբանական թերապիան կամ հոգեթերապիան մեզ մոտ խորթային տարիներին դա զարգացած չի եղել, չենք ունեցել փաստացի։ Նո, հատուկ են դպրոցներ եղել են, բայց դա այդպես պոպուլյար չի եղել, մասնավորապես ասենք ոնց որ գնալ մասնավոր պրակտիկա իրականացնող մասնագետի մոտ դա չի եղել։ Սա բանի հետ կապված հարցը վերաբերվում է նրան, թե որնա տարբերությունը ինչ է անում հոգեթերապևտը, ինչը չի անում հոգեբանը։ Այո, օրինակ կամ կարող է անել կամ այդ իրավունքը վերապահված է նրան մի 2-3 կետով տարբերություն, եթե նշենք։ Okay, եթե շատ կարճ ասեմ, հոգեթերապևտը։ Իհարկե, հարամ չէ։ Հոգեթերապևտը մասնագետն է, որ իրականացնում է հոգեթերապիա։
հոգեբանը իր կրթության շրջանակներում պարտադիր չի, որ մասնագետ լինի թերապիայի կամ իրականացնի կոնսուլտացիաների խորհրդատվություն կոչվածների մասն է խոսքը։ Հա, որովհետև նաև մասնագիտացումներն են տարբեր։ Հոգեբանը կարող է լինել բազային կրթությամբ դատական հոգեբան, կարող է լինել կազմակերպչական եւ ինդուստրիալ հոգեբան, կարող է լինի կոնսուլտատիվ հոգեբան։ Կամ տեսաբան, դասախոս։ Հա։ Տեսական, այո, ֆիլիսոփական հոգեբանության մասնագետ։ Արման, իսկ ինչ գործիքակազմից եք դուք օգտվում, որովհետև կան նաև տարբեր դպրոցներ, չգիտեմ, հոգեվերլուծության դպրոց, պոզիտիվ հոգեթերապիա եւ այլն, գեշտալտ հոգեբանություն կա, դուք որին եք հակված, կամ միգուցե դուք հավաքել եք տարբեր դպրոցներից եւ տեսություններից գործիքներ, ինչ կասեք այս մասին։ Ես որոշ, ոնց որ ինձ որոշ ընկեր կոլեգաներ են ասում, ես կոնչիննի կոգնիտիվիստ եմ, կոգնիտիվ վարքաբանական թերապիա, կոգնիտիվ վարքաբանական թերապիան իմ հիմնական դաշտը, որում ես աշխատում եմ, բայց նաև վերջերս լրացուցիչ փորձում եմ յուրացնել նաև ուրիշ գիտահեն ու ապացուցողական բժշկության մաս կազմող մեթոդներ, մասնարարպես EMDR-ը։ Եթե թարգմանենք, կարծեմ աչքերի շարժում և reprocessing, վերարտադրում, չեմ կարող հիշեմ հայերեն ոնց էր թարգմանում, բայց դա բավականին տարածված է լի ու շատ արդյունավետ մեթոդա տրավմաների հետ աշխատանքի, մեթոդի հիմնադիրը Շապիրոնա, որը վերջերս մահացավ։ Եվ մեկ էլ կոգնիտիվ բառը կխնդրեի կամ թարգմանել կամ բացատրել, դե մենք ավելի կոգնիտիվ դիսոնանս բառակապակցությունն ենք շատ ծանոթ, որը հայերեն կարծեմ թարգմանված է իմացական աններդաշնակություն։ Իմացական բառն ենք մենք այսպես կարծեմ վերցրել կոգնիտիվ բառին համարժեք, դուք ինչպես կբացատրեք։ Համարժեք նաև որոշ մասնագետներ ու թարգմանիչներ կիրառում են ճանաչողություն կամ ճանաչողական բառը։ Իմացական, ահա մոտիկ է։ Իմացական ավելի մոտ է, իմ կարծիքով իմացական ավելի մոտ է։ Կոգնիտիվ, այսինքն թերապիայի հետ կապված կամ անվանման հետ կապված, կոգնիտիվ բառը այստեղ մատնանշում է մեթոդների տեսակը կամ ձևը, եթե կարելի է տենց ասել, որոնք կիրառվում են։ Մասնարարապես դրանք մեթոդներ են, որոնց միջոցով մենք աշխատում ենք այցելուի կամ պացիենտի մտքերի և մտածողության ոճի հետ։ Մտքերը ասելով նկատի ունենք այն խորքային համոզմունքները, որոնք կան ձևավորված ու որոնց հիման վրա մարդը ընկալում ու գնահատում է շրջապատող իրականությունը։ Այսինքն ոչ միայն այսպես ռացիոնալ ներկայացվող գիտակցաբար ձևավորված կամ գիտակցաբար դրսևորվող մտքերը, այլ նաև ավելի խորքային, որոնք միգուցե այցելուն ոչ ամեն օր է գիտակցում, որ իր մեջ կան։ Փաստացի, այո, խորքային ոչ հոգեվերլուծական իմաստով, այլ խորքայինն իմաստով, որ մեր ցանկացած խորքային համոզմունքի կամ հիմնական անգլերեն ասում են core belief, այդ բառը, այդ ավելի լավ արտահայտում է լի բովանդակություն իմաստը։ Արմատացած միգուցե։ Արմատացած երևի այդպես ավելի լավ կլինի, քանի որ դրանք այսպես թե այնպես միշտ չի, որ գիտակցության միջոցով են ձևավորվում, կամ միշտ չի, որ միայն գիտակցական բաղադրություն են, դրա համար էլ հակարելի ասել խորքային։ Նաև մենք շատ հաճախ մոռանում ենք, թե մեր այս կամ այն վարքը, որ ժամանակին կամ շատ վաղուց ամրապնդված ինչ-որ կարծիքի եւ համոզմունքի արդյունք է եւ վարքը դրսեւորում է։ Հետևաբար փաստորեն սա հոգեվերլուծության հետ այդքան էլ կապ չունի։ Ես կասեի շատ կապ չունի։ Հետ կապ չունի, լավ, հասկանանք սա էլ։ Հարգելի ուղդիրներ, բոլոր նրանց համար, ովքեր հենց նոր միացան հանրային ռադիոին, ես նշեմ, որ զրուցում ենք հոգեբան եւ հոգեթերապևտ Արման Բեգոյանի հետ։ Հասկացանք, թե որոնք են տարբերությունը հոգեբանի, հոգեթերապևտի միջև, ինչ գործիքակազմով է աշխատում Արմանը, եւ անցնենք երևի թե այսօրվա խորագրին, որի անունը մեկ բառով տագնապ է։ Հասկանանք, ինչ է տագնապը, իհարկե հոգեբանի եւ հոգեթերապևտի սահմանմամբ, ոչ թե այն, ինչ մենք գիտենք զուտ հայոց լեզվից։ Եթե փորձեմ պարզ ավելի ու ոչ շատ բամբարերով, տագնապը դա պաշտպանական մեխանիզմն է մեր հոգեկանի, որը ունի միանշանակ առաջին հերթին կենսաբանական հիմքեր ու մեխանիզմներ, որը մեզ պաշտպանելու համար է։ Այսինքն, որ պահին, որ ուղեղը ֆիքսում է, որ մեզ վտանգած սպառնում, միանում է տագնապի մեխանիզմը մեզ պաշտպանելու համար։ Այլ կերպ ասած, նաև անվանում են fight or flight response, այսինքն կռվի կամ փախի պատասխան կամ հակազդում։ Ին որպես հոգեբանի կամ հոգեթերապևտի տեսանկյունից հետաքրությունը առաջացնում այն պահը, եւ որպես կոգնիտիվ արկաբանական թերապևտի, թե ինչու է, որ մեր ուղեղը
կամ մեր կոգնիտիվ համակարգը այս կամ այն իրավիճակում սխալ գնահատում վտանգավորության իրավիճակի վտանգավորության աստիճանը, խորությունը, թե կարելի է այնպես ասել, ու այստեղ էլ հենց խնդիրն առաջանում է, ու մենք աշխատում ենք հենց այդ դրա, այդ կոգնիտիվ վարքաբանական թերապևտները փորձում են հասկանալ, գտնել այդ գնահատականները, դրանց հիմքում ընկած խորքային համոզմունքները կամ դեզադապտիվ պատկերացումները, ու աշխատել դրանց հետ։ Արման, ճիշտ եմ հասկանում, որ կա տագնապի աստիճան, պաստորեն, մինչև որոշակի մակարդակը դա վնասակար չէ և մենք համարում ենք դա ճիշտ արձագանք ու նույնիսկ կարող է դրական արդյունքներ տալ դա, և միայն այդ մակարդակից ավելի խորն ենք մենք դիտարկում որպես խնդիր և վնասարար մեր օրգանիզմի կամ հոգեկան աշխատանքի համար։ Այսինքն կա տագնապի տարբերակ, որը պետք է ինքնապաշտպանական է, ինքնապահպանման համար է եւ պետք չէ դրան ձեռք տալ, ճիշտ ենք ասում։ Իհարկե, տեսեք, այստեղ ամբողջ հարցը կայանում է ոչ թե մեր հակազդումներում։ Մենք հակազդում ասելով, այստեղ ես նկատի ունեմ տագնապային ախտանշանները, տագնապի ախտանշանները, այդ թվում եւ սոմատիկ, ֆիզիկական, այսինքն, այդ կլինի սրտխփոց, այդ կլինի գլխապտույտ, այդ թվացյալ ճոճքը կլինի, թե ասենք ջերմաստիճանի փոփոխություն եւ այլն, խնդիրը հակազդումների մեջ չեն։ Խնդիրը նրա մեջ է, թե ինչու է այս կամ այն իրավիճակը ոչ համարժեք կերպով կամ անհիմն կերպով գնահատվում մեր կողմից, ուղեղի կողմից, որպես վտանգավոր։ Այսինքն, այստեղ գնահատում ենք մենք համարժեքությունը, անհամարժեքությունը հակազդումների կամ ազդակների։ Ազդակներ, այսինքն, ոչ թե մենք փորձում ենք հասկանալ տագնապի աստիճանը, ու այդպես հասկանալ դա նորմալ է թե չէ, այլ թե դա համարժեք է արտաքին ազդակին, ազդակին հա, թե չէ, իրական վտանգավորության իրական աստիճանին։ Օրինակ, եթե Ձեր մասն ով է որոշում դա, չէ՞, որ շատ ինդիվիդուալ է, մեկը կա, չգիտեմ, միջատից սարսափահար է լինում եւ աշխատում է հեռու մնալ դրանից, մյուսն էլ բարձրությունից է վախենում եւ երբեք բարձր տեղեր չի բարձրանում, արդյոք նորմալ է ստիպել, ճակերտավոր ստիպել, որ բոլոր մարդիկ որոշակի բաներից տագնապեն եւ որոշակի բաներից ոչ։ Հարցը շատ լավն է։ Այս անհատականությանը ո՞նց եք վերաբերվում։ Հարցը շատ լավն է, բայց իրականում շատ պարզ է պատասխանը, որով է հակասություն, հակասություն չկա։ Բնականաբար, երբ որ խոսքը գնում է այն վախերի մասին կամ անհանգստությունների, որոնք կապված են կենսաբանական գոյատևման հետ, ինքնապահպանման բնազդի հետ, ասենք վախը բարձրությունից, առախնոֆոբիան կամ նմանատիպ այլ վախը, դրանց հետ ոչ ոք առանձնապես չի էլ փորձում պայքարել կամ չի էլ առաջադրվում անպայման ասում, օքեյ, դուք ունեք ես, ուրեմն պետք է օցերից դեր վախը հաղթահարեք, դա որովհետև կարա անհրաժեշտություն չունենա հատկապես մեր ռեգիոնի համար, առանձնահատկություններ մշակութային եւ բան, ոնց են ասում դրան, կլիմայական եւ աշխարհագրական, հա, դա պետք է հանգիստ թողնել, դա պետք է հաշվի առնել։ Խոսքը գնում է այն մասին, երբ որ մարդու մոտ բացահայտ խնդիրը առաջանում է, որը միջև է չեղել, օրինակ վտանգավորության աստիճան ցանկացած բան ունի մեր կյանքում այսօր, սկսած վերելակից, վերջացրած փողոցն անցնելուց, բայց կարա լինի վիճակ, երբ որ մարդու մոտ հակազդումները տագնապային չափազանց մեծ լինեն ու անհամարժեք, օրինակ եթե մարդ ինքը վախենում է նստել հանրային տրանսպորտ, ու ինքը կարա նաև ասի, թե ինչի համար, կարա պրոգնոզներ տասի, հայր, ես որ նստեմ, կվատանամ, շունչս կկտրվի, բայց իրականում միջև է չի եղել երբևէ այդպես, կամ արդյոք 99%-ի մոտ այդպես չի լինում, ապա այստեղ բացահայտ է, չէ՞, որ հակազդումները չափազանցված են։ Կամ օրինակ մանրեներից վախեցող շատ մարդիկ կան, հետևելու զգացում ունեցող մարդիկ կան, որ իրենց անպայման հետևում են, իրենց ուզում են վնասել, մի քիչ արդեն կպչուն մտքերին ենք, հա, ոնց որ անցնում պարանոյայի կողմատանում, որը այդքան տագնապային խանգարումների հետ կապ ունի։ Այդ դեպքում ես պետք է նաև անդրադառնամ պանիկատականեր կոչվածին, սրանք տագնապային հարցակում ինչպես են թարգմանում, խուճապային գրոհ են կարծեմ թարգմանում, նույնիսկ ինքս գրքում այդպես եմ, ինք գրքում այդպես եմ ներկայացնում, խուճապային գրոհ եւ խուճապային խանգարում։ Ինչ է սա, եւ արդյոք սա հոգեբանի կամ հոգեթերապևտի աշխատելու կոմպետենցիայի տակ է, թե արդեն հոգեբուժների ու լուրջ դեղորայքային միջամտության կարիք կա, ինչ կասեք, կամ իգուցե կան դասակարգումներ։ Խուճապային գրոհը դա տագնապի կամ տագնապային դրսևորման ձև է, որը բնորոշվում ավելի ինտենսիվ հույզերով եւ հատկապես սոմատիկ ախտանշաններով,
բայց ինքը հիմնականում ասակազմը խոճապային խանգարման չէ, նաեւ խոճապային գիրոհները կարող են հանդիպել նաեւ ընդհանրացված տագնապային խանգարման դեպքում։ Ինքը հոգեբանի կոմպետենտության դաշտմա թե չէ, այո, միանշանակ, որտեղ այսօր ավելի շատ առողջապահության ոլորտում մենք փորձում ենք միջդիսցիպլինար մոտեցում դրսևորել կամ ցուցաբերել, որպեսզի ավելի արդյունավետ լինի։ Սա նշանակում է, որ հոգեբանն ու հոգեբուժը, նյարդաբանը աշխատում են միասին, եթե ոչ ֆիզիկապես մի թիմում, ապա փորձում են համագործակցել, որպեսզի այցելուի կամ պացիենտի մոտ հնարավորինս լավ արդյունքներ լինեն, հա։ Արման, դուք Հայաստանում խնդիր չեք տեսնում միջմասնագիտական համագործակցության։ Շատ հաճախ այդ միջմասնագիտական մրցակցությունը չէ, սա քո կոմպետենցիայի մեջ չէ, իմն է կամ հարցերի միևնույն հարցի նկատմամբ մոտեցումների տարբերությունների պատճառով են խնդիրներ առաջանում, դուք ինչպես կգնահատեք մեր իրավիճակը։ Ես գիտեմ, տարբեր միջմասնագիտական իդեպ ոլորտներում է սա շատ ցավոտ հարց, որի արդյունքում իրականում պացիենտն է տուժում։ Դրա համար է սա կարևոր, ոչ թե այդ նախանձախնդրություն, այլ պացիենտի արդյունավետ բուժումը։ Փորձեմ մի փոքր այդ ցավոտ հարցին, քանի որ ինձ շատ ու միշտ դա հետաքրքրել է, ու միշտ առնչվում եմ դրա հետ, փորձեմ մի փոքր ինֆորմացիա տամ։ Նախ ասեմ, որ ես ինքս շատ մեծ հաջողությամբ համագործակցում եմ իմ հոգեբուժ ու նյարդաբան ընկերների, կոլեգաների հետ։ Դուք կարող եք գտնել այդ թիմը եւ համագործակցել ինձ եւ պարտադիր չի ոչ միայն որ իրենց հետ եմ համագործակցում, կարիքի դեպքում նաեւ ուրիշ մասն ուղղում եմ ուրիշ մասնագետների մոտ, ոնցուց են իսկ անձամբ չեմ ճանաչում եւ ասեմ նույնել շատ հաճախ լինում է մյուս կողմից։ Ուզում ասեմ, այսօր դա այդքան սուր չի, ոնց որ ասենք, երբ որ ես նոր եմ սկսում աշխատել, մի 10-12 տարի առաջ։ Հիմա շատ ավելի համագործակցային է, հատկապես ոչ միայն, բայց հատկապես երիտասարդ սերունդը հոգեբուժների ու նյարդաբանների։ Ինչ գիտակցություն կամ ինչ աշխատանքային ոչ կամ մշակույթ է փոխվել ըստ ձեզ։ Կարծում եմ խնդիրը կամ պատճառը դրան կրթական ու գիտական պարադիգմաների փոփոխությունն է։ Մենք այսօր արդեն բժշկական կրթությունը, այդ թվում եւ հոգեբուժական ու նյարդաբանական կրթությունը որոշակյորեն տարբերվում է սրանից 20 տարի առաջվանից, եւ բացի այդ բոլոր այն մասնագետները, ովքեր որ իրապես հետաքրքրված են իրենց մասնագիտությամբ, խոսքը հոգեբաններին էլ է վերաբերվում, իրենք չեն սահմանափակվում համալսարանական կրթությամբ, իրենք հետևում են, թե ամբողջ աշխարհում ինչ է կատարվում, իրենք հետևում են, թե ամբողջ աշխարհում ոնց է այս խնդիրը կամ այն խնդիրը լուծվում։ Նույն այդ համագործակցության հարցը միջմասնագիտական մոտեցումները։ Դրա համար, երբ որ այցելուի է գալիս ինձ մոտ, ով որ եղել է ինչ-որ հոգեբուժի մոտ, ով իրեն ասել է, գիտես, օբսեսիվ կոմպուլսիվ խանգարումը կամ խոճապային խանգարումը, հոգեբանը քեզ ոչինչով օգնել չի կարող, հոգեթերապիան ոչ մի բան է այստեղ, դու պետք է այսինչ դեղը խմես կամ այնինչ դեղը, սա արդեն ուղղակի պարզապես խոսում է մարդու չտեղեկացվածության մասին, չիմացության, չհետևելու վերջին միտումներին, չհետևելու իրազեկված չլինելու։ Այդ վերջին միտումները նաեւ չի որ 1 տարվա կամ 6 ամսվա են, տասնյակ տարիների են, ուղղակի մեզ համար են, ուղղակի այստեղ ցանկության դեպքում կարելի է միշտ այդ միտումների ծանոթ լինել, որպես օրինակ ես բերում եմ այն, որ նույն կոգնիտիվ արգաբանական թերապիայի հիմնադիրներից մեկը Արմ Բեքը, որը դեռ ողջաբավական մեծ է, ով ինքը հոգեբուժ է, Պենսիլվանիա համալսարանի պատվավոր պրոֆեսոր է, ինքը իր ակադեմիան ունի կոգնիտիվ արգաբանական թերապիայի, ամբողջ աշխարհում այսօր ամենամեծ թվով կոգնիտիվ արգաբանական թերապևտների ոնց որ բանակը վերապատրաստվում է իր մոտ, իր համալսարանում կամ ակադեմիայում, իրենք վաղուց մշակել են ու եւ պրոտոկոլներ եւ համապատասխան դասագրքեր ու դասընթացներ նույնիսկ շիզոֆրենիայի հետ աշխատանքում։ Նույնիսկ որը որ համարվում է հստակ հոգեբուժական, հոգեկան խանգարում եւ միայն դեղորայքով ստեղության շտկվող, բայց փաստորեն այդտեղ էլ կա անելիք հոգեթերապևտ։ Միանշանակ։ Հարգելի ուղդիրներ, ես հիշեցնեմ, որ Հանրային ռադիոյի եթերում ենք, ես առողջ եմ հաղորդման շրջանակներում եւ զրուցում ենք հոգեբան եւ հոգեթերապևտ Արման Բեգոյանի հետ, զրուցում ենք տագնապների եւ տագնապների տեսակների մասին, այժմ անդրադառնանք վերջապես բուժման կամ հաղթահարման, ինչպես են հոգեթերապևտները սա անվանում, հենց բուժում, թե խնդրի հաղթահարում, շտկում շատ հաճախ ասում են, ինչ է սա։ Ես նախ ընտրում եմ հաղթահարել բառը,
անգլերեն ու մենքան հարմար է ասում են թերապիա ու վերջ։ Therapy, ու դրանով ամեն ինչ ավարտվում է, եւ դա կարող է լինել եւ հոգեկան, հոգեբանական եւ ֆիզիոլոգիական ու վերջ։ Կամ treatment burn ունեմ, որը վերը երևի բուժում է թարգմանվում։ Ամոքումն է կամ ավելի շատ։ Բուժել կամ բժիշկ բարերից խուսափել կարծում եմ պետք չէ, այլ ժամանակակից պատկերացումներում դա համապատասխան բժշկական կրթություն ստացած մարդն է։ Այս առումով դրա համար ես ինքս էլ մտածում եմ, որ հոգեթերապևտը կամ հոգեբանը ավելի ճիշտ է հախ, ելի բուժող է, բայց երևի որ տերմինաբանական շփոթ չլինի կամ թյուր պատկերացումներ չլինեն, երևի ավելի հարմար եմ գտնում ես հաղթահարել բառը օգտագործել։ Այո, հայերենում մի քիչ այդ կարծրատիպային մոտեցումը, ամրացած էլի մոտեցումը կա, որ եթե բուժել, եթե բուժող, եթե բժիշկ, ուրեմն, այո, դա ավելի շատ վերաբերում է տրադիցիոն բժշկական, դեղորայքային, չգիտեմ, ինվազիվ կամ ոչ ինվազիվ գործիքային մեթոդներին, եւ առաջին հերթին չեմ պատկերացնում, որ դա միգուցե խոսքային մեթոդիկայով առանց դեղորայքի հաղթահարումն ու շտկումն է իրավիճակի։ Եվ այսպես, որքան կարող է տևել հաղթահարումը այս կամ այն տագնապի, տագնապային խանգարման, սա երևի առաջին հարցն է, որ հետաքրքրում է նման խնդիր ունեցողներին, երևի դուք կփաստեք, ինձ էլ դա շատ են նամակներ գալիս։ Այ որքան ժամանակ հետո ես կազատվեմ դրանից, առաջին հարցն է։ Ես սովորաբար այսպես եմ միշտ պատասխանում, ասում եմ, որ խնդրից հաղթահարումը կարա տևի եւ ամիսներ։ Եվ եթե նույնիսկ ինչ-որ մասնագետ ձեզ ասում է, որ մեկ շաբաթում կամ մի քանի օրում ես ձեզ կօգնեմ ազատվել օրինակ խուճապային խանգարումից, ես մեղմ ասած առաջարկում եմ հեռանալ այդպես մասնագետներից։ Այդ պանիկատակայի մասին է խոսքը։ Խուճապային խանգարում կամ ընդհանրացված տագնապային խանգարում, օբսեսիվ կոմպուլսիվ խանգարում հատկապես, հա, ցավոք դաշտում կան մարդիկ, ովքեր ներկայանում են որպես մասնագետ։ Հեռանալ այդպիսի մասնագետ, դա անհնար է պրակտիկում։ Անհնար է, դա անհնար է։ Պետք է ռեալ նայել ամեն ինչին ու ցանկացած մասնագիտական գիտելիքներ ունեցող կամ գոնե մի փոքր ծանոթ, ով որ սեփական մաշկի վրա զգացել է, թե այդ խանգարումներն ինչ են, ինքը կփաստի դա մի քանի օրվա կամ մի քանի շաբաթվա բան չի նույնիսկ։ Դրա համար ես ասում եմ, որ խնդրի հաղթահարումը կարա նաև ամիսներ պահանջի, բայց բուն թերապիան տևում է բավականին կարճ, սորաբար միջին 8-ից 12 սեսիանա կամ հանդիպումնա։ Փաստորեն բաշխվածության մեջ է գաղտնիքը։ Չէ, բաշխվածության մեջ չի, որտեղ մենք այսպես թեմպես աշխատում ենք շաբաթական 1 կամ 2 անգամ հանդիպումով, այսպես թեմպես մենք ավարտում ենք շատ ավելի շուտ, քան կարա խնդիրը հաղթարի։ Ուղղակի պետք է հասկանալ, թե ինչ է իրենից ենթադրում կոգնիտիվ արկաբանական թերապիան։ Մենք ավարտում ենք աշխատանքը այն ժամանակ, ոչ թե որ խնդիրը հաղթահարվում է ու վերջ։ 4 կետ կա հիմնականում, երբ որ այցելուն հասկանում է, թե ոնց է աշխատում խնդիրը, ինչ հայրենից ներկայացնում, ինչ մեխանիզմներ են ընկած իր տագնապի հիմքում, ինչի է սա այսպես լինում, այլ ոչ թե այնպես։ Երկրորդ, երբ որ այցելուն կամ պացիենտը հասկանում են, թե օքեյ, լաբա թերապիա ոնց է աշխատում, այդ ինչ են անելու, որ կամ այդ ինչ եմ անելու, որ ինձ մոտ դա վերանալու է։ Երրորդը, երբ որ այցելուն սովորում արդեն ու համ գիտելիքները համապատասխան ձեռք բերում, դրա համար էլ թերապիա շրջանակներում այդ ուսուցման բաղադրիչը կա, psychoeducation են ասում, սովորում է գիտելիքները ստանում եւ կոնկրետ գործնական մեթոդներ է սովորում։ Եվ չորրորդը, երբ որ այդ դրանք ամենը կիրառում է ու գոնե մի փոքր պրոգրես են գրանցում, տեսականորեն այդ պահից սկսած մենք կարանք ավարտենք։ Փաստորեն դուք հիմքերն եք դնում ինքնակառավարման կամ կառավարիչների ձևավորման այդ խնդրի շուրջ։ Որովհետև հիմնական նպատակներից մեկը նաև կոգնիտիվ վարքաբանական թերապիայի դա այցելուի մոտ ինքնուրույնության զարգացումն է, սեփական խնդիրը հաղթահարելու։ Ու սա նաև էլի ինչի եմ ասում, որ կարա երկար տևի շատ խնդրի հաղթահարումը, որտեվ սա պահանջվում է ամենօրյա աշխատանք, որտեվ այդ աշխատանքը ուղղված է նաև անձնային առանձնահատկությունների փոփոխության, որոնք որ հնարավոր է փոփոխել, ու արդյունքում նոր նաև խնդրի հաղթահարման, որտեվ ցանկացած հոգեբանական խնդրի հաղթահարում ենթադրում է անձնային աճ։ Միևնույն ժամանակ, առանց անձնային աճի հնարավոր չի որևէ խնդիր վերջնական լուծել։ Ահա, այսինքն սա ինչ-որ դիալեկտիկ կապով շղթա է, մեկը մյուսին լրացնող, որի տակից դուրս գալ պետք է սովորի հենց պացիենտը։ Այո, որովհետև իր փոխարեն ոչ ոք ոչ կարող է դա անել, ոչ էլ պետք է։ Այս այլ է շատ լուրջ կարծրատիպ, որ այ ես կգնամ, կնստեմ մասնագետի առաջ,
12-ը թե թեկուս 22 հանդիպում է, բայց նա կանի իմ փոխարեն, այ ինչպես են վիրահատում, ինչպես են դեղորայք տալիս եւ առարկայաբար շոշափելիորեն տեսնում արդյունքը, նույն բանը կանի հոգեբանը կամ հոգեթերապևտը փաստորեն, այսպես հնարավոր չէ։ Չէ, այդպես հնարավոր չէ, գուցե ցավոք, գուցե ուրախություն մեզ, բայց այդպես հնարավոր չէ։ Դեք եթե անձնային աճել է գրանցվելու, ուրախ ուրախություն, որովհետեւ սա միայն անձին է օգտակար, դուք նաեւ նշեք ցիկ, որ ինքնուրույնություն փոխանցելն է կարևոր կետ հոգեթերապիայի մեջ, այս դեպքում մասնագետից կախվածության խնդիրը ինչ լուծում է ստանում։ Գիտեք, որքան էլ մենք ուզենք լավատես լինել եւ ասել, ոչ, ճիշտ աշխատանքային չէ, որ մասնագետից կախվածության մեջ են ընկնում եւ պարբերաբար հետ են գնում, որովհետեւ տակից դուրս չեկան, բայց այսպիսի դեպքերը միևնույն է կան։ Սա մասնագետի խնդիրն է ի սկզբանե, թե պացիենտի չյուրացնելու խնդիրն է ցես։ Եվ ու սա ընկետնա, որը թերևս ցանկացած մասնագետի մոտ լինում է։ Իհարկե կարա տոկոսային հարաբերություն, տոկոսային տարբեր լինեն, բայց չկա որևէ մասնագետ, ով որ գետ 1 case չի ունեցել նման։ Բայց իրականում մասնագետից շատ բան է կախված։ Եթե աշխատել այնպես, ինչպես որ սովորացնում են, այդպես ասել, չի դեռ ասեմ, ոնց որ պետքն է, որ իսկ բառեն, որոնք ոչինչ չեն ասում երեթե, բայց եթե ճիշտ աշխատել, եթե ենթադրենք այդ ճիշտը հասկանալի է ու տեսանելի է բոլոր մասնագետներին, ու իրանք եթե շարժվեն ըստ այդ սխեմայի, ապա չպետք է որ լինի կամ մինիմալ լինի այդ կախվածությունը, կամ շատ քիչ դեպքերում լինի, որովհետև նույն ես խոսում եմ իմ մեթոդաբանական մոտեցման մասին, որում ես եմ աշխատում ապա ձեր դիտարկումները կոգնիտիվ վարքաբանական թերապիայի շրջանակներում, եթե աշխատել այնպես ոնց որ մասնագիտական այդ պրոտոկոլներն է ենթադրում, ոնց որ ուղղությունն է ենթադրում։ Պատշաճ կերպով եւ կարգով։ Եթե հա, եթե փորձել անընդհատ աշխատել սեփական անձի վրա, փորձել պահպանել այդ կանոններ ասվածը, ապա հավանականությունը շատ քիչ է, որովհետեւ դա մի մեթոդաուղություն է, որը դիմացինին այցելուին խրախուսում է ինքնուրույն լինել, ու մեթոդների կիրառությունն էլ հենց այդպիսին է, այլ բանա որ հաճախ այցելուները ուրիշ բան են ուզում։ Շատ դեպքերում լինում է, շատ չէ, բայց երբեմն լինում է, որ այցելուները ուրիշ ակնկալիքներ ունեն, չնայած ակնկալիքներ հենց առաջին սեսիայի ժամանակ մենք միշտ քննարկում ենք, ուրիշ ակնկալիքներ ունեն, իրանք սպասում են ինչ-որ մի բան, որ այ հեսա իրանք, այ հեսա դուք ասես իրանց, կամ դուք օգնես իրանց, իրանք կանեն ու վերջ։ Շատ դեպքերում էլ խանգարում է այն, որ ուղղակի մարդը պատրաստ չի այդքան իր մաշկին նեղություն տա։ Այհենց դա է, այստեղ ինտելեկտուալ ցենզը օգնում է թե խանգարում։ Շատերի մոտ կա այն միտքը, որ ինտելեկտուալ զարգացվածությունը օգնում է կոգնիտիվ վարքաբանական թերապիայի դեպքում։ Ես միանշանակ չէի ասի։ Ասենք չկա օրինաչափությունը։ Չկա նման բան, ու նույն հենց այդ մեթոդում կամ այդ ոլորտի ներկայացուցիչներ, ովքեր ունեն լավ հեղինակություն, ովքեր համարում են լավ մասնագետներ կամ հետազոտողներ, նույն բանն էլ իրենք են ասում, որ չկա նման բան, ու ես էլ կասեմ իմ պրակտիկայից չկա նման բան։ Հարգելի ուղդիներ, զրուցում ենք հոգեբան եւ հոգեթերապևտ Արման Բեգոյանի հետ տագնապների տեսակների, դրանց հաղթահարման վերաբերյալ, եւ երևի թե վերջին հարցը կվերաբերի սերերին։ Ավելի շուտ կանանց մոտ, թե տղամարդկանց մոտ են հանդիպում այս տագնապային խանգարումները, կա արդյոք այստեղ օրինաչափություն, եւ ընդհանրապես սերից կախված մոտեցումներ, հաղթարման արդյունավետություն, գործիքակազմ փոխվում է թե ոչ։ Չէ՞ որ սրանք տարբեր հոգեպորտրետներ են եւ պետք է որ ինչ-որ ազդեցություն ունենան։ Չեմ հիշում հայտնի հոգեբաններից ով էր ասել, միշտ մոռանում եմ խոսքեր, բայց լավ եմ հիշում, ասում է, ամեն այցելուի հետ ես հնարում եմ նոր հոգեթերապևտիկ մեթոդ, մոտեցում ավելի ճիշտ, կամ նոր հոգեթերապիա։ Իրականում ամեն մարդ ունիկալ է, ճիշտ է, մեր ուղեղը եւ մեր հոգեկան առանձնահատկությունները, իրանք շատ հարցերում նույնն են, թե ոնց է ուղեղը տրված են, հա, ոնց որ by default նույն բաներն են, բայց ամեն մարդ տարբեր է, դրա համար ես չէի առանձնացնի առանձին կին կամ տղամարդ, եթե կան նույնիսկ տարբերություններ լինում են, որոնք ես ստիպված եմ հաշվի առնել, ապա դրանք ավելի շատ ոչ թե նրանից են, որ կինա կամ տղամարդ, այլ սոցիոմշակութային են, ու որոշակի դեպքում նույն ստերոտիպային տեղից եկող առանձնատար բաժանումներ են։ Երբևէ չեմ հանդիպել, որ ինչ որ ասեմ, հա, այդ
Այդպես օրինակ տղամարդկանց դեպքում սենց էսի ավելի հեշտ է կամ ավելի դժվար քան կանանց։ Չէ, դե ձեր մոտեցումը այս դեպքում ուրեմն շատ պրոֆեսիոնալ է, ես հենց դա էի ուզում հասկանալ, որովհետև ապրիորի սերից եկող մոտեցում սա ստիս պետք է որ այդքան էլ արդյունավետ չլինի եւ այդքան էլ գրագետ չլինի։ Կոնկրետ մեր աշխատանքում հոգեթերապևտների չկա նման բան։ Գուցե ես չգիտեմ, գուցե կան բժշկական ուրիշ մոտեցումներում կա, որովհետև նույն ստատիստիկայի հետ կապված։ Օրինակ կանանց մոտ տոկոսային ավելի շատ է հանդիպում տագնապային խանգարումները։ Սա վիճակագրություն է։ Վիճակագրությունը դա է ցույց տալիս։ Կամ ուրիշ խնդիրներ էլ կան, օրինակ խաղամոլության դեպքում կանայք շատ ավելի արագ են ընկնում կախվածության մեջ եւ շատ ավելի դժվար են դուրս գալիս դրանից։ Հավանաբար մենք ամեն դեպքում ինչ որ տարբերություններ ունենք, բայց կոնկրետ հոգեթերապիայի շրջանակներում դրանք չեն հենվում դրա վրա, հասկանալի է։ Այսօրվա համար թերևս այսքանը, հուսամ ձեզ հետ կհանդիպենք նաև ուղիղ եթերում, որևէ հետաքրքիր էլի թեմայի շուրջ, արդեն զանգերով եւ ինտերակտիվ շփումներով, հուսամ ձեզ դուր եկավ։ Հարգելի ունկնդիրներ, զրուցեցինք հոգեբան եւ հոգեթերապևտ Արման Բեգոյանի հետ, ձեզ համար աշխատեց նաև Լուսի Քոչարյանը, ես առողջ եմ հաղորդման շրջանակներում, կհանդիպենք հաջորդ թողարկմանը, շնորհակալություն Արման։ Ես ունեմ շատ շնորհակալ։ Եվ տեսություն բոլորին։ Տեսա։ Ես առողջ եմ, երբ տեղեկացված եմ։